Ասեմ ավելին, ես չեմ պնդում, միանգամից կրկնեմ, բայց այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ մարդկանց իրենց քաղաքական հայացքների համար աշխատանքից հեռացնում են։ Ասեմ ավելին, նույն լրատվական միջոցները փոխանցել էին, որ այո, կան մարդիկ, ում, չգիտեմ, տարական, հա, գրառման համար սոցիալական ցանցում կամ լայքի համար գործից հեռացնում են, ճնշումներ են գործադրում։ Գիտեք, այս ամենը, իմ խորին համոզմամբ, պետք է, այո, նաև հասցվի եվրոպացի գործընկերներին շատ պարզ պատճառով։ Իրենք իհարկե տիրապետում են այդ ինֆորմացիայի, բայց իրանք պետք է նաև համոզված լինեն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայերը, հա, հաշտ չեն այն իրավիճակի հետ, որը ձևավորվել է այսօր Հայաստանում։ Խոսում են հիբրիդային պատերազմի մասին, բայց կներեք, լսել եք, չէ՞, երեկ, օրինակ, նույն արտահայտությունները, օրինակ, նույն Թորոսյանի։ Չէ, հիբրիդային պատերազմը պոչով պոզով չի լինում։ Այսօր տեղի է ունենում մի իրավիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ըստ էության վարում են ոնց ուզում եք պտտացրեք, հա, կամա, հասկանալով, չհասկանալով, դա ընդհանրապես կապ չունի։ Հակահայկական եւ հակապետական քաղաքականություն անունը դնելով ժողովրդավարություն։ Պարոն Աբովյան, նայեք, մեծամասամբ եվրոպական այս համայնքը քրիստոնեական համայնք է։ Ինչ Նամանավանդ։ հակում հայ առաքելական եկեղեցու դեմ կատարվողի նկատմամբ գոնե էս առումով, գոնե էս կրոնական խղճի ազատության։ Ես չեմ կարծում, որ լիովին աչք եմ փակում, կան եվրոպական բազմաթիվ հեղինակավոր կազմակերպություններ, կրոնական կազմակերպություններ, մարդու իրավունքների պաշտպանության կազմակերպություններ, որոնք բազմաթիվ անգամ արտահայտել են իրենց անհամաձայնությունը այն, ուղղակի ուրիշ բառ չես կարող գտնես, խուժանության հետ, որը կատարվում է այսօր Հայաստանում, նույն եկեղեցու հետ կապված, եւ այստեղ, այո, եվրոպացիները պետք է առաջին հերթին եւս մեկ անգամ հասկանան, որ քաղաքական դաշտը, քաղաքացիները հաշտ չեն այն իրավիճակի հետ, որը ձևավորվել է եւ որը ձևավորվում է Հայաստանում։ Այստեղ շատ կարեւոր է հասկանալ, անենց չի, որ, եւս մեկ անգամ կրկնեմ, իրենք դրա մասին չգիտեն, բայց իրենք նաեւ ասում են հետեւյալը, եթե այսքան բանը լինում է եւ պայմանական, հա, քաղաքական ուժերը կամ ժողովուրդը ձեն չի անում, ուրեմն օքեյ է, նորմալ է միգուցե։ Ոչ, նորմալ չի, եւ այդ, որ ոչ նորմալ չի, մենք պետք է դրա մասին ասենք։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրաժարվում են պաշտպանել հայկականությունը, ըստ էության սպասարկելով թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը, խոսքը վերաբերվում է նույն այն արտահայտությանը, որ դե Ադրբեջանի տարածքում, հա, չակերտավոր իհարկե Ադրբեջանի տարածքում, ջախջախվում ու քանդում են հայկական եկեղեցի, ասում են, դե իրանց գործն է, ներողություն, վաղը կարող է, գիտեք, սա հստակ տեղավորվում է Արևմտյան Ադրբեջան կոնցեպտի մեջ, ախր սա է ամենակարևորը։ Եվ այո, մենք պետք է ասենք, որ մենք հաշտ չենք, որ մեզ ոչնչացնում են, մենք հաշտ չենք, որ հայկական պատմամշակութային պատմությունը, մեր ինքնությունը ըստ էության ոչնչացնում են իշխանությունների լրակիած, ասեմ ավելին, արդեն պաշտպանական, հա, այդպես պաշտպանում են այդ քայլերը։ Այո։ Հիմա տեսեք, 8 տարի շարունակ մշտապես խոսվել է, հա, միջազգային կառույցների տոտալ անտարբերության մասին, Հայաստանում տեղի ունեցող ցանկացած զարգացումների վերաբերյալ։ Հիմա սպասելիքները ինչպիսին են, այսինքն հանրության մոտ այնպիսի տպավորություն է ստեղծվում, այդ որ ծիչքի համար է արվում այս ամեն ինչը, որովհետև որևիցե կերպ արձագանք չկա։ Շնորհակալություն հարցի համար, շատ ճիշտ եք ասում, որ 8 տարի ի վեր ճղում ենք մեզ մեջտեղից, ասելով, որ Ժորժ ջան, սենց չի լինի, խոսքը գնում է միջազգային հանրությանը։ Այո, կարող ենք այս պարագայում նաև հիշել, թե ինչպես նույն միջազգային հանրությունը գեթ մեկ պատժամիջոց չկիրառեց Ադրբեջանի դեմ արցախահայության ըստ էության ցեղասպանական գործողությունների, հա, դիմաց։ Մենք հիշում ենք դա։ Մենք չպետք է ապրենք պատրանքներով։ Մենք չպետք է ինքներս մեզ խաբենք, որ կգա ինչ-որ տենց, ներողություն, հյուսիսից կամ արևելքից, արևմուտքից, հա, ինչ-որ մի տենց դյադյա կամ ծյոտյա ու կգա ու մեզ տենց միանգամից կփրկի ու Ադրբեջանին տենց ինչ-որ հատատա կտա, ոչ, դա առաջին հերթին մեր գործն է, մեր, ես ի նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության իշխանությունների, բայց դրա հետ մեկտեղ յուրաքանչյուր գործընթաց ինքը ունի քաղաքական զարգացման տրամաբանություն, եւ այդ քաղաքական զարգացման տրամաբանության համար մենք այսօր բոլորս, կապ չունի ով ինչ կուսակցությունից է, ով ում է հարում, դնենք հələ դա մի կողմ։ Մենք հայերս ըստ էության այսօր արտահայտում ենք հետեւյալը, որ եվրոպացի, որ դու առավոտից երեկո դուրս ես գալի ու գովաբանում ես օրինակ այս իշխանությունը։ Կա նաև ճշմարտությունը հակառակ կողմը, ձեր Բրյուսելներում, Փարիզներում եւ Վարշավաներում դուք պետք է իմանաք, որ հայը դեմ է, որ իրեն զրկեն ինքնությունից, հայը դեմ է դառնա կտանքների, քաղաքական հետապնդումների, ներողություն եմ խնդրում այս արտահայտության համար, մատերիալ։ Հայը ի վերջո դեմ է, որ իր երկիրը դարձնեն անսեռ, անդեմ ինչ որ մի սենց, հա, մի կառույց, որի հեռանկարը դա արևմտյան Ադրբեջանն է։ Այո, մենք դեմ ենք։ Եւ այստեղ շատ կարեւոր է ընդգծել հետեւյալը, որ չի կարելի այս գործընթացին տալ լոկ քաղաքական, հա, երանգներ։ Սա ավելի շուտ բոլորիս ներսից այն մտքերն են եւ այն գործընթացի գնահատականն է, որը մենք բոլորս մեր տներում, մեր խոհանոցներում, ընկերների հետ, հա, միշտ տալիս ենք։ Այո, պետք է իմանան, մենք համաձայն չենք, որ պայմանական, հա, մեզ առավոտից իրիկուն հենց նույն իշխանությունները շանտաժի ենթարկեն, ասելով, եթե իրենք չլինեն, կլինի պատերազմ։ Այո, մենք դեմ ենք, որ քոչվոր թրքալեզու ցեղերին բերեն ու բնակեցնեն Հայաստանում, դեմ ենք դրան։ Այո, մենք դեմ ենք, որ քրիստոնեության կարևորագույն սիմվոլ Արարատ լեռը, մեր սիմվոլը, մեր ջիգերը, ժողովուրդ, մեր, գիտեք, ոնց որ ինքնությունը, մեր հոգին, մեկ էլ դնեն ասեն, եթե դու նայեցիր այն կողմ, պատերազմ կլինի։ Բավական է։ Դե բայց ասում են արագացնել է մերը։ Եթե մի մարդ մոռանում է, որ Արարատը իր սիմվոլն է, ընդ որում կապ չունի, որ տարածքում է գտնվում։ Նախ ասեմ, դա բնավ չի նշանակում, որ դու տարածքային ինչ-որ հավակնություններ ես ասում։ Եթե դու չես գնահատում Արարատ, ուրեմն Արագածը 100% հանձնելու ես։ 100%, չկասկածեք ոչ մի վայրկյան։ Եթե քո սիրտը չի ցավում, որ մարդկանց Արցախում սովամահի էին ենթարկում, միայն նրա համար, որ իրանք հայ են, չէ, ինչ որ շուշուտ են, չէ, մոռանում դրա մասին։ Ուրեմն թող ոչ ոք չկասկածի, որ վաղը նույնաբովանդակ սենց քմցի ծաղով կամ չգիտեմ իրենց այդ նարատիվները առաջ բրթելով կխոսեն երևանցու, սյունեցու, Գեղարքունիքի կամ չգիտեմ Վայոց ձորի բնակչի մասին։ Հիշեք մի բան, չի լինում, մի սենց արտահայտություն կա, չէ, մարդ չի կարա լինի կիսահղի։ Մարդ չի կարա լինի կիսա, գիտեք, հայրենասեր կամ կիսա ինչ որ, չի ստացվում դա։ Եվ այո, Հայաստանի Հանրապետության իշխանությունը դա ապացուցում է ամեն օր, երբ որ ուղղակի ոնց էլ հպարտ-հպարտ խոսում են տենց ուրախ զրնգուն ձեներով, երբ որ ոտատակ են անում ամենակարևոր, ամենա, գիտեք, մեզ հայ դարձնող բոլոր հասկացությունները։ Եվ այստեղ պետք է շատ հստակ եւ պարզ հասկանալ, ինչի համար են իրենք դա անում։ Ինչի համար, որովհետեւ երբ որ մարդ տարանջատում է հայրենիքը ու պետությունը, չէ, դա, չգիտեմ, քաղաքագիտական առումով շիզոֆրենիա է, դա ոնց որ գանգուղեղի աջ կողմը, բան անես, ասենց հակադրես ձախ կողմին։ Ժողովուրդ ջան, եւ այստեղ, այո, այն նամակը, այն, եթե կցանկանաք, ճշմարտությունը, որը այսօր փոխանցում է եվրոպացիներին, ինքը ավելորդ անգամ ապացուցում է միայն մի բան։ Ժողովուրդ ջան, մենք հաշտ չենք, որ մեզ փորձում են անասնացնել, էլ ոնց բացատրենք։ Ուղղակի հաշտ չենք։ Պարոն Աբովյան, Մուստաֆաևը այսօր առավոտյան Բաքվից եկել է Երևան եւ դրա մասին մենք իմանում ենք ադրբեջանական ԶԼՄ-ներից։ Մինչ ընդդիմությունը խոսում է հունիսի 7-ի ընտրություններից հետո ինչ պետք է լինի, կարծես թե դեպքերը շատ արագ են զարգանում եւ ինչ իմանանք, օրինակ, մինչեւ հունիսի 7-ը 3000 ադրբեջանցիներ չեն կա, օրինակ, չեն բնակեցվի կամ գործարարները իրենց բիզնեսները չեն տեղափոխի Հայաստան։ Ես, տեսեք, եկեք լինենք իրատես։ Մենք իրավունք չունենք ինքներս մեզ հիմա փորձենք, հա, սենց խաբել։ Դե խաբելը ես հեսա կբացատրեմ ինչ նկատի ունեմ։ Դրա հետ մեկտեղ մենք պետք է հասկանանք մի բան։ Այս իշխանության վերարտադրությունը կարևորագույն նշանակություն ունի Ադրբեջանի համար։ Ինձ թվում է Մուստաֆաևի այցը դրա հետ է կապված։ Ինքը անելու է ամեն ինչ, որ այս իշխանությունը վերարտադրվի, որովհետև այս իշխանությունը ըստ էության Թուրքիա եւ Ադրբեջանի ազգային իղձերի կատարողն է, բայց այդ իղձերը իրեն կատարում են մեր հաշվին, մեր կյանքի, մեր հայրենիքի եւ մեր, ներողություն, ամեն անվտանգության եւ այլն։ Որ Մուստաֆաևի այցը այս օրերին Չենք որ Կիրանցի դեպքում էլ Մուստաֆաևը երեկոյան Իհարկե, այդ տեսեք, այստեղ գոյություն ունի հետեւյալ ճշմարտությունը. ադրբեջանցիները եւ թուրքերը անելու են ամեն ինչ մինչեւ հունիսի 7-ը, որ սատարեն այս իշխանությանը։ Դա կլինի ուղղակի կամ անուղղակի։ Տեսեք, հեսա Մուստաֆաևի հանդիպումից հետո վստահաբար ասելու են՝ մենք գնում ենք դեպի խաղաղություն, չգիտեմ ինչ, ընդ որում այն ինչ իրենք անվանում են խաղաղություն, խաղաղություն չի։ Սողացող օկուպացիա, փաստացի։ Այդպես է դա։ Եւ նույն Մուստաֆաևի այցը ինքը իմ կարծիքով հենց միտված է այս իշխանությանը սատարելու։ Պատկերացրեք, մի երկրի ներկայացուցիչ, որի դոկտրինալ կոնցեպտը Արևմտյան Ադրբեջանն է, այսինքն Հայաստանի Հանրապետության կազմաքանդումը, եւ որ պետության լիդերը, հա, նույն այդ Ալիևը, հա, որ պայման է դնում այս իշխանության դեմ, ասում է՝ դուք պետք է հստակ սրոկեր ասեք, երբ եք բնակեցնելու ադրբեջանցիներին Հայաստանում։ Երբ որ իրենց փոխվարչապետը գալիս է Հայաստան, ինչ են խոսալու։ Չէ, դա տրամաբանական, եկեք սենց խոսենք։ Իրենց միակ այցի նպատակը դա սատարումն է իշխանությունների։ Իսկ դա չի նշանակում, որ իշխանությունները խուճապի մեջ են եւ մտավախություն ունեն, որ ընտրությունները Ես կասկածի տակ է իրենց անցները, դրա համար էլ դիմել են թշնամի պետությանը։ Չէ, ոչ իրանք դիմել են, դիմել չդիմելու հարցը չի։ Այստեղ պետք է հասկանալ մի բան, իշխանությունը շատ լավ հասկանում է, որ հայերը կապ չունի ում են սատարում, կրկնում եմ, կապ չունի քաղաքական հայացքները այս պարագայում։ Հայերը հասկանում են, որ իրենց ստանում են մատաղացու դարձնելու համար։ Վերջ, սա է։ Եւ այստեղ Ադրբեջանը եւս մեկ անգամ կրկնեմ։ Հա, իրենց պետք չի խնդրել կամ ինչ-որ բան ասել։ Առաջին հետաքրքրված կողմը այս իշխանության վերարտադրության դա Ադրբեջանն եւ Թուրքիան է, սա ակնհայտ է։ Ընդ որում, ներողություն, ստիպված եմ մեջ բերել նույն Թուրքիայի արտգործնախարար նախկին հետախուզության ՄԻՏ-ի, հա, այդ ծառայության պետը Հական Ֆիդանը, որը ուղղակի սատարում է, էլ չգիտեմ, էլ ինչ պետք է լինի, որ մենք ի վերջո հասկանանք, որ այո, այս իշխանությունը իր վերարտադրությունը տեսնում է երկու հիմնական կոմպոնենտին՝ շանտաժի գեներացման, այսինքն եթե իրանք չլինեն, կլինի պատերազմ, ինչը ակնհայտ սուտ է, ասեմ ավելին, իրանք եթե մնացին, լինելու են արհավիրքներ։